շուրջ 70 տարի մեր ընտանիքը պայքարի մեջ է եղել ու այդ պայքարի մեջ էր արդեն ես 4 ծնունդ պապիկիս հայրը, պապիկս իր եղբորը, հայրս, ես սա ընտանեկան պայքար է արդեն։ Քաղաքական պայքարի մեջ դիտել եմ 2013 թվականի նոյեմբերից, երբ հայրս հայտարարեց արժեքների հեղափոխության մասին եւ արժեքների հեղափոխությունը սկսեց նստացույցով ազատության հրապարակում։ Իսկ ես այն 14 տարեկան էի։ Պատրաստ եմ եղել հորս հետ ամենուր գնալու։ Մենք երբ որ անդադ վիճում էինք իմ մնալ չմնալու խնդրի հետ կապված, որովհետեւ իմ հայրը գիտեր ինչ է շարժմանը սպասվում, ու նա հայտարարել էր։ Եկանք այն եզրահանգման, որ եթե ես մնում եմ, մենք պայքարում ենք, ապա կպայքարենք թեկուզև միջև մահվան գնով ու եթե պետք է մեռնենք, ապա իրար փաթաթված երկրկաց կմեռնենք, որ թշնամիները տեսնեն, որ անգամ այդ դեպքում մեզ չկարողացան հաղթել։ Ես չեմ տարել իրան, ինքն է եկել։ Ասել եմ գնա բան, ասել է չէ։ Ես իրա պրոստեր ասենք Եմա փոքր էր, 14 տարեկան էր, դրանից մի քիչ վատ էի զգում, որտեղ 18-ներ կհամարեի չափահաս ու հեշտ կզգայի ինձ։ Իսկ անչափահասին մտածում ինքը չէր հասկանում իրան, հա բացատրեցի իհարկե, ասում էի կարող է մեռնենք բան, դե ուրիշ ելք չկար, ինքը չէր ուզում։ Հենց կենտրոնի ոստիկանության բաժին, հիշում եմ, որ երբ որ ինձ էլ տարան, մեզ պատի տակ բոլորի շարել էին, շատ բռնի կերպով։ Տեսա գոռացի առաջին հարկում, ասել եմ պապաս մեռել է ման, ասում էի բախի դու հավատացիր, ես քեզ ներքևը գոռացի տեսար։ Ասում է դե ինձ ասում էին չէի հավատում, բայց ասում է հետո սկսան իրար մեջ խոսալ, սրա հերն է մեռավ բան, խոսքի չի մանա բան։ Ինչ ես միջադեպ եղավ, որ գնաց կյանքը կորցրեց, ավելի օգտակար կար, նմանատիպ միջոցով էլ համոզեցի։ 13 թվականի նոյեմբերի 5-ին ցերպակալեցին, դատեցին 6 տարի, ամեն ստորություն արեցին էլ իրանք։ Ես փաստաբանին ասում եմ, ես վստահ եմ, որ Շահյանին բռնելու են։ Ու այդ երբ որ ես մտածում եմ, եթե պիտի բռնեն ավելի լավ է իմ հետ լինի ինքը, բռնվելուց չբռնվելուց իմ հետ լինի էլի։ Ասեմ փաստաբանը ասում է, չէ, ինչ ես խոսում։ Այդ բանը հոդվածը հենց է 16 տարեկանից է հանցապարտ մարդը էլի լինում, իսկ ինքը 14 է, 14-ը ասում էր խուլիգանությունն է 14-ից, ասում է ես չգիտեմ ոնց են անելու։ Բայց ես համոզված եմ երբ ու ինձ սովորությամբ պաստորացին, մեղադրանք իմ վրա չդրեցին։ Հետագայում դրեցին այնպիսի մեղադրանք, որը ներառելի է անգամ 14 տարի մնացած քաղաքացի նկատմամբ։ Ժամը 7-ին, 8-ին ազատ արձակեցին, բերեցին տուն միջև ու ես արդեն նոյեմբերի 6-ին ժամը 2-ի կողմերը իմ առաջին ակցիան արեցի։ Մի քանի ժամ անց ու սկսվեց արդեն ակցիաների շրջափուլը միջև վերջերս։ Իրականացում եմ յուրաքանչյուր քայլ առանց քննարկումների, առանց բարձրացնելու, լուր իմ գործն էի անում, իմ պայքարն էի տանում, դրա համար էս անսպասելի։ Երբ որ Հռոմի պապը եկավ Հայաստան, ես լավ գիտակցում էի, որ ես սխողության տակ եմ լինելու Երևանում, ես դրա նախորդ օրը մեկնեցի Գյումրի եւ Գյումրիում փորձեցի ակցիա իրականացնել։ Դա անսպասելի ֆուտբոլի ակցիան եւս այդ առիթներից էր, այդ հնարավորություններից էր, որպեսզի ես բարձրացնեմ Հայաստանում քաղաքական տարկյաների խնդրի մասին, որովհետեւ բոլոր երկրների լրատվական միջոցները սևեռված են այդ խաղի այդ հանդիպման, քանի որ խաղում է լավագույն ֆուտբոլիստը։ Ու ես օգտագործեցի այդ առիթը, որպեսզի լրատվական միջոցները համաշխարհային մամուլը բարձրացնեն, գրեն եւ գուցե ինչ որ ազատություն ունենա, ինչ որ ճնշում լինի դա իշխանության նկատմամբ։ Նախապես պատրաստել էի պաստառ, որի վրա գրված էր Freedom for Shantarutyan and all political prisoners in Armenia։ Դա ազատություն Շանթարությանին եւ Հայաստանի բոլոր քաղաքական տարկյալներին ու ցածկեցի դաշտ։ Նյութը գործեցի ես Վասկուղի մոտից, վազեցի մինչև գրեթե մյուս դարպասը, նետեցի պաստառս ու պտտվեցի հետ, վազեցի գրեթե հասա արդեն կրկին հետ, որտեղից որ ես դուրս է եկել։ Ու այդ ժամանակ արդեն նախ անիմաստ էր երկար վազելը, որովհետև արդեն ակցիան իր նպատակին հասել էր ու տենց սահանգում արեցի,
ոստիկանները շատ էին, այդ ընթացքում մի ոստիկան իմ հետևից այն հատվածում ընկավ։ Ու արդեն ոստիկանները բռնեցին ինձ ու տարան ոստիկանության բաժին։ Այս անգամ հետո որ ոստիկանությունից դուրս եկա, չգիտեի որ պաստառը հասցրել եմ բազել։ Որովհետեւ երբ որ ես մի ծայրից դաշտի վազեցի դաշտ եւ արդեն հասա մյուս ծայրը, ես նպատակ ունեի մի ծայրից մտեմ, մյուս ծայրից դուրս գալ։ Բայց բոլոր կողմերից ոստիկաններ էին լցվում դաշտ։ Այդ ժամանակ արդեն ես պաստառը արդեն խանգարում էր ինձ վազքի ժամանակ։ Պաստառը գցեցի, որը հետո հայտնվեց Քրիշտիանո Ռոնալդոյի մոտ։ Հետո փոխանցվեց մեկ այլ ֆուտբոլիստի։ Մարդիկ կային, ովքեր ասում էին, թե դու Հայաստանի հեղինակության հետ խաղացիր։ Չէ, իհարկե չէ, ես Հայաստանի հեղինակությունը բարձրացրեցի իմ այդ քայլով, որ Հայաստանում ապրում են մարդիկ, ովքեր պայքարում են, ովքեր երազում են, ովքեր չեն վախենում։ Ավելի ինին է կարծեմ, որ բանը համալսարանային շոր կազմակերպել էր երիտասարդներից չանեցի ուրակում քննարկում, չեցի ֆուտբոլ հավաքեցի, ովքեր պատրաստ են կոնկրետ վաղվանից սկսած համալսարաններ, մենք ԵՊՀ-ի կենտրոնը բանվեցին, առաջին ապրիլ 15-ին, որ արդեն մտան համալսարաններ կան, ապրիլ 15-ին բախում եկան մեր ու համալսարանի անվտանգության աշխատանքից։ Շայնը որ ուզում էր Նիկոլին միանա, Լեննականում։ Գնալ բան։ Ես էլ անհանգիստ էի։ Ինքը երբ գալի մտնում էր տուն, որ գիտեի որ էլ դուրս չի գալ, նոր հանգստանում էի կամերում։ Նման ամեն կերպ ուզում էի հետ պահի, ինքը չէր ուզում։ Այդտենց ես էլ քաղաքական մարդ եմ, ես ասենք պայքարը հասկանում եմ, ոնց կարելի է, ինչ կարելի է անել, ասենք գործին օգուտ տալու։ Ասին դե մեկը Նիկոլը գալու է Երևան ժողովրդին ուզելու է հավի փողոց ստացվի չի ստացվի մի կողմ։ Դու հենաստեղ արդեն արա էլի միջև իր գալը։ Ու կեթաս խմբով իրան այս Երևան մտնող տարածքներում կդիմավորես խելքի մտավ։ Դեռուս բայց լավ ստացվավ էլի, լավ արեց ինքը այդ գործը։ Բայց իմ նպատակներ իրան մեջ չթողեի Լեննականը, դա չէր ոչ մի ձև չէր ստացվում։ Ասում էր չէ պետք է եկա։ Ոչ թե ուզում էինք ինձ հետ պահել, որ չգնամ Լեննական, ոչ թե շարժումից էր հետ պահում, այլ բուն այդ ճանապարհից էր հետ պահում։ Հա շարժումից էլ չէի պահում, ասում էստեղ արա։ Չէր պահում։ Իսկ պետք չէր հեռուլներ ոտով ընկնել քայլի, ես սաղը տանջվեի թե տենաս էս գիշերը ինչ եղավ ընդ ճամփեքին։ Որտեւ սկիզբը որ ասում էին մի գնալ Լեննական, իմի միջում էր։ Ասում էր դու չես ելես Սերժի դեմ պայքարես։ Դե չհելնեի, ես ասում եմ 4 տարի, 5 տարի ես չմնայի առանց հելնեցանալի։ Ես ինչ չէի կարող ասեմ, ինչ որ ձև հիմնավոր էի, բացի են, որ ասում էին դրանք այդ ռուսական բազան է մեկ է խփին բան, ես ասում եմ չեմ ասում մի պայքարի, ուղղակի այդտեղ չեմ ուզում մտնես այդ տարածքները։